Վրացական երազանքն իրականություն է։ Հարևան երկրի ֆուտբոլի ազգային հավաքականը Թբիլիսիում 11 մետրանոց հետ խաղային հարվածներով հաղթել է Հունաստանի ընտրանուն և վրացական ֆուտբոլի պատմության մեջ առաջին անգամ նվաճել ֆուտբոլի Եվրոպայի առաջնության ուղեգիր։ Պատմական խաղից հետո Թբիլիսիում զանգվածային խրախ ճանք է սկսվել։ Եվրո 2024 մրցաշարը տեղի կունենա Գերմանիայում հունիսի 14-ից հուլիսի 14-ը։ Վրաստանից բացի Եվրոպայի առաջնության վերջին երկու ուղեգիրը նվաճել են ուկրաինացիներն ու Լեհերը։